2021-ից սկսած Հայաստանը Ռուսաստանի հետ 250 միլիոնի պայմանագրեր է կնքել, բայց անհրաժեշտ զենքը չի մատակարարվել։ Հայտարարել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանրային հեռուստաընկերության եթերում։ Նույնիսկ բանակի համապարփակ բարեփոխումների հայեցակարգ է մշակվել Ռուսաստանի հետ մեջբերեմ, բայց այդ բարեփոխումների փոխարեն Հայաստանի վրա մայիսին, նոյեմբերին հարձակումներ են եղել։ Ռուսաստանը չի մատակարարել մեզ անհրաժեշտ զենքը, անհրաժեշտ ասելով նկատի ունեմ գնված զենքը։ Այդ ամբողջ 250 միլիոն 2021 թվականից սկսած պայմանագրեր են, և մենք սկսել ենք նոր գործընկերներ փնտրել։ Հայտնիներից մեկը Հնդկաստանն էր, վերջերս Ֆրանսիան, Եվրամիության տարբեր երկրներ և բազմաթիվ այլ երկրների հետ սկսել ենք աշխատել։ Մեջբերման ավարտը։ Հունվարին հայտնի էր դարձել, որ ռուսական զենքի մի խմբականակ հասել է Հայաստան։ ԿՊԱ-ական պատգամավոր Գագիկ Մելքոնյանն էր հայտարարել, թե զենքի այդ խմբականակը Հայաստանին է փոխանցվել Ռուսաստանի հետ ավելի վաղ կնքված մի պայմանագրով։ Հայլուրը նույն օրը պաշտպանության նախարարությանը խնդրել էր պարզաբանել, ճիշտ է արդյոք տեղեկությունը, թե ոչ, և արդյոք ռուսական կողմը պարզաբանել է, թե ինչու է ուշացրել մատակարարումը։ Պաշտպանական գերատեսչությունը մերժել էր գործարքից մանրամասներ հայտնել, քանի որ տեղեկատվությունը պարունակում է պետական, ծառայողական, բանկային, առևտրային գաղտնիք։